Hello, welcome to the Nagorno-Karabakh mini-series, produced by Regional Post Caucasus in collaboration with Eastern Dialogue. Ողջույն, անժխտելի է, որ Արցախյան երկրորդ պատերազմը չափազանց ծանր էր բոլորի համար, նրանց համար, ովքեր կորցրել էին իրենց հարազատներից որևէ մեկին, եւ նույնիսկ նրանց համար, ովքեր ոչինչ չեն կորցրել, բայց շարունակում էին ապրել եւ աշխատել հոգեբանական ծանր եւ ճնշող միջավայրում։ Այսօրվա էպիզոդում խոսելու ենք հետպատերազմյան հասարակական հետտրավմատիկ սթրեսային խանգարումից կամ ինչպես հայտնի է անգլալեզու գրականության մեջ PTSD-ից։ Մեր հյուրն է հոգեբան, հավաստագրված հոգեթերապևտ և տրեյներ Արման Բեգոյանը։ Արմանը Հիլֆման հոգեբանական ծառայությունների գլխավոր մասնագետն է 2011 թվականից։ Նրա հիմնական հետազոտական հետաքրքրություններն են տագնապի և տագնապային խանգարումների, սուր ստրեսով և հոգետրավմայով պայմանավորված խանգարումների, նեյրոկենսաբանությունն ու հոգեթերապիան։ Արմանը մի քանի գրքերի հեղինակ է, այդ թվում տագնապային խանգարումների հաղթահարման ուղեցույց և տագնապահաճող։ Արման, ողջույն, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք զրուցել մեզ հետ այս թեմայով։ Ողջույն, ես էլ եմ շնորհակալ հնարավորության համար։ Վերջերս նկատեցի Կարմիր խաչի միջազգային կազմակերպության թվիթը, ըստ որի կոնֆլիկտային տարածքներում ապրող յուրաքանչյուր 5 հոգուց մեկը ունի մտավոր հիվանդություն, որը նորմայից մոտ 3 անգամ ավելին է։ Հաշվի առնելով, որ վերջին 100 տարիների ընթացքում հայ հասարակությունը անցել է բազմաթիվ տրավմաների միջով, ինչու է այսքան երկար ժամանակ հայ հասարակության մեջ հոգեկան առողջությունը և դրա քննարկումը տաբու եղել։ Մարդիկ հաճախ տարբերություն չեն դնում հոգեբանի և հոգեբույժի միջև, և հոգեբանության պրակտիկան ենթարկվում է բազմաթիվ ստիգմաների։ Հարցը ավելի ճիշտ հարցերը ոնց որ մի քանի պատասխան են պահանջում, որտեղ մեկը չէր։ Փորձեմ պատասխանել դրանց հերթով ու նաև գուցե պատասխանից բացի նաև մեկնաբանություններ էլի ունենամ։ Ինչ վերաբերվում է հոգեկան խանգարումներին, որոնք բնորոշ են հետպատերազմական իրավիճակին ու Կարմիր խաչի ստատիստիկային, այդ խնդիրները բնականաբար անակնկալ չէին մեզ համար ու այդ խնդիրները իրականում միջև պատերազմը հատկապես տագնապային խանգարումների տեսքով կային եւ բավականին բարձր ցուցանիշներով։ Ցավոք չունենք մեկ ընդհանուր վիճակագրություն Հայաստանի մասով, բայց զուտ մեր գոլեգաների աշխատանքի ոնց որ անձնական ստատիստիկայի մասով կարող ենք ասել, որ տագնապային խանգարումներն իրանք իրանցով տեղից ամենատարածված խանգարումներից են ամբողջ աշխարհում, նույն Եվրամիության երկրներում մոտավորապես 25%-ը տարվա ընթացքում ոնց որ 25% բնակիչների այս կամ այն չափով խանգարում կամ ուղղակի տագնապային դրսևորումներ ունենում են, որոնցով եւ դիմում են մասնագետների։ Մեզ մոտ իհարկե ցավոք չկա այդ վիճակագրությունը պաշտոնական, բայց կարելի է մասնագետների տված ոնց որ հետադարձ կապի արդյունքում համոզվել, որ մեզ մոտ այդ ցուցանիշը էլ ավելի բարձր է։ Ու հավանաբար պատճառը հենց այդ ձեր նշած վերջին 100-ամյակի ընթացքում տեղի ունեցած ցեղասպանությունն է, երկրաշարժն է, պատերազմներն է, այս ամեն ինչը բնականաբար եւ նաեւ բացի դրանից դժվար տնտեսական պայմանները, որոնցում երկար տասնամյակներ մենք ապրեցինք եւ ապրում էին, այս ամեն ինչ իր հետքնա թողել նաեւ մեր բնավորության գծերի վրա, որոնք իհարկե որևէ հիմք չունենք մտածելու, որ որևէ կենսաբանական կամ գենետիկական հիմքեր ունեն, սակայն այն միջավայրային գործոնները մասնավորապես ոնց որ դաստիարակությունն է կամ ծնողավարությունն է, դա արդեն իսկ բավարար է տագնապային անձի կամ բնավորության տագնապային գծերի ձևավորման համար, հետևաբար դա էլ պարարտող է տագնապային խանգարումների զարգացման համար։ Ընդ որում նաև հենց մտնոլորտը կամ իրավիճակը նույնպես կարող է նպաստել այդ խնդիրների առաջացմանը։ Իսկ ինչու մենք չենք խոսում դրանց մասին։ Ինչու է դա ամոթ։ Իրականում մենք վերջին 10-15 տարվա ընթացքում 10-15 տարին ինչի եմ նշում, որովհետև անձամբ իմ փոքր փորձը 13-14 տարի ընդամենը, բայց իմ մասով կարող եմ խոսել ու չնայած որոշ գործընկերներիս անունից էլ, որ շատ բան փոխվել է։ Մենք խոսում ենք դրա մասին։ Իրականում այն, որ հոգեկան առողջություն ու դրա հետ կապված խնդիրները տաբու են, սա մի փոքր արդեն հնացած տեղեկություն է։ Հայաստանաբնակ քաղաքացիները հայերը իրանք խոսում են դրա մասին։ Իհարկե, կլինեն մարդիկ, ում համար դեռ դա կլինի տաբու կամ ամոթ, բայց այդպիսի մարդիկ կան ամենուր, նույնիսկ ամենազարգացած առողջապահությամբ երկրներում։ Դրա համար ես մի փոքր այլ կերպ կասեի, որ դրա մասին խոսում են։ Դա Այլևս առանձնապես ամոթի կամ խարանի ինչ-որ հարց չի այդքան, դիմում են հոգեբանների ամենատարբեր մարդիկ, տարբեր տարիքի, սեռի, սոցիալական կարգավիճակի, սկսած դեռահասներից երեխաներին ծնողներն են բերում, բայց ամենատարբեր մասնագիտության տեր մարդիկ եւ տարիքի տեր մարդիկ դիմում են մասնագետների։ Այսօր դեռևս առաջնային խնդիրը, որը հետ է պահում հոգեբանին դիմելուց, դա ֆինանսական մասն է, որովհետև Հայաստանում ինչպես եւ ողջ աշխարհում հոգեբանական ծառայությունները, հատկապես որակյալ հոգեբանական ծառայությունները, իրանք մեղմ ասած էժաններից չեն, դրամաչելիներից չեն, դրա համար ցավոք այդ խնդիրը կա, հույս ունենք, որ մոտ ապագայում գոնե ինչ որ միջոցներ կլինեն, կլինի դա բժշկական ապահովագրության շրջանակներում թե այլ, որ կլուծվի այդ հարցը, չնայած այսօր էլ կան բավականին մեծ թվով հասարակական կազմակերպություններ, որոնք որոշակի թիրախմբերի մատուցում են այդ ծառայությունները անվճար։ Նո, այստեղ բնականաբար պետք է հաշվի առնել, որ դա բավարար չի եւ անհրաժեշտ է մի քիչ ավելի հեռուն գնալ, ավելի երկարաժամկետ ու որակյալ ծառայությունների մասին հոգ տանել։ Մենք երբևէ չենք խոսել Արցախյան առաջին պատերազմի հոգեբանական հետևանքների մասին։ Արդյոք որպես հաղթող կողմ մեր զինվորները հոգեկան առողջության խնդիրներ չեն ունեցել, թե ուղղակի մենք դրանց առկայությունը չենք գիտակցել։ Իրականում խնդիրներ լինում են անկախ նրանից երկիրը կամ բանակը տվյալ երկրի պատերազմից դուրս է գալիս որպես հաղթող, թե որպես պարտված, թե ինչ-որ ուրիշ կարգավիճակներով, որովհետև անկախ ամեն ինչից զոհեր միշտ լինում են ցավոք, ֆիզիկական վիրավորումներով զինվորներ միշտ լինում են արդյունքում եթում եւ քաղաքացիներ, ու նույնիսկ եթե մեկ զոհել լինում է, դա արդեն զոհա եւ դա կոնկրետ մարդու ընտանիքի համար խնդիր է հոգեկան առողջության տեսանկյունից, դրա համար անկախ կարգավիճակից միշտ եղել լինում են եւ հետեւաբար երևի թե հաստատ ավելի ճիշտ առաջին արցախյան պատերազմի ժամանակ էլ եղել է այդ խնդիրը։ Խոսելու հետ կապված մի քիչ կդժվարանամ, որովհետև այդ ժամանակ ես համեմատաբար փոքր հասակում եմ եղել եւ բնականաբար պրակտիկայով չեմ զբաղվել, բայց կա տպավորություն, որ հիմա մենք ավելի շատ ռեսուրսներ ունենք ու հնարավորություններ այդ ամեն ինչը վերականգնելու կամ cover անելու, եթե կարելի է այդպես ասել, ու պատերազմի առաջին իսկ օրերից էլ այդ քայլերը համակարգված արդեն իսկ ձեռնարկվել են։ Կարծում եմ նկատել եք, որ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո հայ հասարակության վերաբերմունքը փոխվել է հոգեբանների նկատմամբ։ Կարող եմ նշել հատկապես ավագ սերնդին, քանի որ գուցե նրանք ավելի կասկածամտորեն էին վերաբերում մտավոր առողջության խնդիրներին։ Համաձայն եք արդյոք, որ Արցախյան երկրորդ պատերազմը փոխեց հանրության վերաբերմունքը հոգեկան առողջության նկատմամբ։ Ցավոք միշտ է այդպես լինում, ու նույն եթե խոսում ենք կլինիկական հոգեբանության մասին ու հատկապես հենց ստրեսով ու տրավմայով պայմանավորված խանգարումների մասին, մասնավորապես հետտրավմատիկ ստրեսային խանգարման մասին, միշտ էլ պատերազմներն են, որ առաջ են երևի սխալ է ասել, բրդել, բայց միշտ էլ նպաստել են ոլորտի զարգացմանը։ Նույն հետտրավմատիկ ստրեսային խանգարումը որպես նոզոլոգիական միավոր կամ հասկացություն որպես խանգարման առաջին աշխարհամարտից հետո ի հայտ եկավ։ Ու այստեղ էլ ոնց որ ցավոք իհարկե շատ ափսոս, որ այս պատճառով ու այս պայմաններում միանշանակ կարևորվեց հոգեբանների եւ հոգեբանական ծառայությունների դերակատարումը հոգեբանական խորհրդատվության եւ հոգեթերապիայի ու մասնավորապես որակյալ ծառայությունների, որովհետեւ հա մենք ունենք բուհեր, մենք ունենք շրջանավարտներ, բայց ոչ բոլորն են, որ զբաղվում են մասնագիտությամբ, ոչ բոլորն են, որ հնարավորություն ունեն հետագա հետդիպլոմային կրթության կամ որևէ նեղ ավելի մասնագիտացած որակավորում ստանալուն։ Դրա համար ստացվում է, որ ամեն դեպքում կարևորվելը կարևորվեց, բայց կարևորվեց հատկապես որակյալ եւ մասնագիտացած ծառայություններ մատուցող հոգեբանների դերը։ Ես այդ կապված մի փոքր կուզեի ավելացնել, որ հոգեբանական ծառայությունների մասնագետների դերը սկսեց կարևորվել նաև այս COVID-ի համաճարակի հետ կապված, որովհետև մարդկանց մոտ ուժեղացան տարաբնույթ տագնապային, հատկապես օբսեսիվ կոմպուլսիվ դրսևորումները, բայց հիմա էլ ավելի շատ է դա շոշափելի դարձել անհրաժեշտությունը եւ եթե նույնիսկ խոսեք զրուցեք մասնագետների հետ, ովքեր պատերազմի սկզբից նույնիսկ մինչև հիմա տարբեր հիվանդանոցներում կամ կլինիկաներում աշխատում են վիրավոր զինվորների հետ կամ ընտանիքի անդամների հետ, ապա կտեսնեք, որ չկա, չի եղել որևէ մեկը կամ որևէ մի զինվորի ընտանիքի անդամ, ով որ սկեպտիկորեն է վերաբերվել հոգեբանի այցին կամ որը չի ուրախացել նույնիսկ, որ հոգեբանն այցելում է կամ փորձում է աջակցություն ցուցաբերել զինվորին կամ ընտանիքի անդամներին ու դա դրական ազդակ է կարգում։ Իհարկե, որովհետև մենք ունեցանք ամբողջ հանրապետության եւ Արցախից ընտանիքներ եւ զինվորներ, այսինքն եթե մենք նայենք հետազոտության տրամաբանության տեսանկյունից, ապա խումբը լրիվ ռեպրեզենտատիվ էր, որտեղ տարբեր համայնքներից, Հայաստանի եւ Արցախի տարբեր տարիքային խմբերից, մարդիկ էին տարբեր սոցիալական կարգավիճակներից եւ բոլորն էլ մեծ ուրախությամբ, երախտագիտությամբ վերաբերվեցին այդ ամեն ինչին։ Շատ լավ, դուք նաեւ խոսեցիք ռեսուրսների, արդյոք մենք ունենք բավարար մասնագետներ, ովքեր կարող են աշխատել պատերազմի մասնակիցների կամ նրանց հարազատների հետ։ Արդյոք ունենք ռազմական հոգեբանների թիմ մասնավոր կամ պետական պրակտիկայում։ Տեսնում եք արդյոք անհրաժեշտություն, որ հայ հոգեբանները վերապատրաստան եւ համապատասխան որակավորում ստանան։ Վերջից երևի գամ օգնության կարիք ունեն նույնիսկ ամենազարգացած երկրների ամենազարգացած մասնագիտական ասոցիացիաները եւ համայնքները, նույնիսկ ամերիկյան հոգեբանական ասոցիացիան, որը 100 տարուց ավելի է արդեն որ գործում է, նույնիսկ իրենք այսօր խոսում են նրա մասին, որ իրանց ռեսուրսները բավարար չեն իրանց երկրի կարիքները հոգալու համար։ Դրա համար ռեսուրսների կարիք միշտ կա, օգնության կարիք միշտ կա։ Ինչ վերաբերվում է բավարար թվով հոգեբաններին Հայաստանում, դիպլոմավորված կամ կրթություն ստացած դե յուրե մասնագետների թիվը բավականին մեծ է, փոքր չի, որովհետև մի քանի բուհերում ունենք ֆակուլտետներ եւ ունենք տարբեր մասնագիտացումներ, մասնավորապես գործնական հոգեբանության ոլորտում, մենք ունենք խորհրդատվական հոգեբանության, կլինիկական հոգեբանության, հոգեթերապիայի ոլորտում մասնագիտացած ուսանողներ ու հարցը նրանում է, որ երկար ժամանակ մեր ոլորտը մինչև հիմա է չնայած չունենալով որևէ իրավական կարգավորման հնարավորություն կամ գործիքներ կամ փաստաթղթեր, ասենք օրենք, հոգեբանական ծառայության մասին կամ հոգեբանական ծառայությունների լիցենզավորման, դա կլինի հոգեթերապևտի լիցենզիա, դա կլինի, չգիտեմ, գործնական հոգեբանի լիցենզիա, ոնց որ որոշ երկրներում կա, չունենալով որևէ նմանատիպ կարգավորում եւ ցավոք դաշտում ունենալով ինչ որ չափով կամ մեծամասն ոչ կոմպետենտ կամ ոչ բարեխիղճ մասնագետների, նաեւ երբեմն նաեւ գիտական կոչումներով եւ ոչ միայն մենք այս տեսանկյունից ստացվում է, որ համ ունենք մասնագետներ, համ չունենք մասնագետներ։ Սա ցավով եմ ես նշում, որովհետև այդ ամեն ինչը անդրադառնում է բոլորիս վրա, ոչ միայն այցելուների, այլ նաև մասնագետների, իմ գործընկերների, այստեղ հեղինակության ընդհանրապես։ Իհարկե, հեղինակության եւ մասնագիտության հեղինակության, որովհետև մասնավորապես հենց որոշ ու ես համոզված եմ, որ բավականին քիչ թիվ են կազմում իրանք, որոշ անբարեխիղճ եւ երբեմն էլ ոչ բավարար կոմպետենտության մասնագետների շնորհիվ ձևավորվում է սխալ պատկերացում հոգեբանության որպես գիտության վերաբերյալ, ավելի ճիշտ հոգեբանության որպես չգիտության պատկերացում է ձևավորվում եւ շատ սկեպտիկորեն են վերաբերվում նույնիսկ որոշ բժշկական մասնագիտությունների տեր մարդիկ, որոնք իհարկե ունեն իրենց դրա համար իրենց հիմքերը նույնպես։ So այս տեսանկյունից մեզ իհարկե օգնություն պետք է, առաջին հերթին մեզ պետք է հնարավորինս շատ ռեսուրսներ ինքնազարգացման եւ երիտասարդ մասնագետների կրթման, ուսուցման, որակավորման համար, այդ առումով քայլեր ձեռնարկել ենք, ձեռնարկում ենք դեռ։ Դրա համար օրինակ մենք մոտարպես տարի ու կես 2 տարի առաջ հիմնեցինք Հայաստանում EMDR-ի հայկական ասոցիացիան, որը աֆիլիացված է Եվրոպական ասոցիացիայի հետ եւ ակրեդիտացված տրեյներների Եվրոպական ասոցիացիայի, մեր ասոցիացիայի շրջանակներում իրականացնում են տրեյնինգներ, EMDR-ը դա աչքերի շարժումների միջոցով դեսենսիտիզացիայի եւ վերամշակման մեթոդն է, որը ամերիկյան հոգեբանական ասոցիացիայի կողմից, ամերիկյան հոգեբուժական ասոցիացիայի կողմից, տրավմայի ուսումնասիրության մի շարք միջազգային հեղինակավոր ասոցիացիաների կողմից, առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից ճանաչվում են եւ ընդունվում են որպես first choice therapy, առաջին ընտրության թերապիա հենց ստրեսով եւ տրավմայով պայմանավորված խանգարումների, մասնավորապես հետ տրավմատիկ ստրեսային խանգարման համար զուգահեռ կոգնիտիվ վարքաբանական թերապիայի հետ։ Մենք այդ ասոցիացիան հիմնեցինք եւ արդեն ունենք առաջին մակարդակի մասնագետներ, առաջին մակարդակի տրեյնինգն անցած, ցավոք COVID-ը մեզ բավականին խանգարեց, որտեվ այս ընթացիկ տարում ենք մի քանի միջոցառում կազմակերպել էինք, որը անընդհատ հետաձգվեց եւ չեղարկվեց COVID-ի պատճառով, բայց այս ընթացքում ամեն դեպքում մեր գործընկերները Եվրոպական ասոցիացիայից բարեգործական հիմունքներով, կամավորական հիմունքներով տարբեր on-line workshop-եր եւ առաջին հոգեբանական օգնության սեմինարներ կազմակերպեցին ամեն դեպքում եւ ելի աջակցեցին։ Ինչ վերաբերում է աջակցությանը, որը մեզ պետք է, մենք նաեւ ստացանք, ունեցանք այս պատերազմի ընթացքում հենց հոգեբանների համար, մեր Ամերիկայից մեր գործընկերները, ամերիկաբնակ հայ մասնագետներ նույնպես մեծ օգնություն ցուցաբերեցին, այդ թվում եւ մասնագիտական կազմակերպելով անվճար կամավորական հիմունքներով սուպերվիզիաներ եւ թերապիաներ այն մասնագետների համար, ովքեր որ աշխատում են եւ աշխատում են պատերազմից տուժած անձանց հետ։ Կարող եք նշել, թե ինչպիսի ներդրում ունի կառավարությունը աշխատանքների համակարգման գործում։ Ո՞վ է համակարգում զինվորների հոգեբանական աջակցության ջանքերը։ Արդյոք բոլոր զինվորները, ովքեր հոսպիտալացվում են կամ ոչ, ենթակա են հոգեբանական աջակցության, թե դա հատկացվում է միայն զինվորների կամահայտնությունից հետո։ Ես բնականաբար չեմ կարող տիրապետել ողջ տեղեկատվությանը, բայց ինչ է որ ինձ հասանելի է եւ ինչի մասին որ կարող եմ խոսել, որովհետեւ որոշ բաներ կա, որի մասին հանրային խոսել չեմ կարող, ելնելով բարձ պատճառներից, անվտանգության եւ այդ թվում եւ կոնֆիդենցիալության, բայց ինչի մասին որ կարող եմ խոսել ու ինձ հասու ինֆորմացիայից, դա նա է, որ պատերազմի առաջին իսկ օրերից մասնագիտական հանրությունը ինքը կոնսոլիդացվեց ամենատարբեր ձևաչափերով, սկսած ասոցիացիաների մակարդակով վերջացրած առանձին կազմակերպությունների, այդ թվում նաեւ մեր կազմակերպությունն էլ հիջման հոգեբանական ծառայությունը եւ այդ թվում նաև պաշտպանության նախարարությունը դիմեց համապատասխան մասնագիտական ասոցիացիաներին օգնության եւ այդ աշխատանքի կազմակերպման համար եւ ստացվեց, որ ամբողջ պատերազմի ընթացքում եւ մինչեւ հիմա էլ բոլոր այն հիվանդանոցներում, այդ թվում եւ Արցախի, որտեղ վիրավոր զինծառայողներ էին եւ այն եղել են ու կան աշխատում են ըստ անհրաժեշտության հոգեբաններ։ Այդ ամեն ինչը կոորդինացվում էր մասնագիտական հանրության ներկայացուցիչների կողմից եւ պաշտպանության նախարարության։ Դա կամավորական հիմունքներով բարեգործական աշխատանք էր, որը մեծ մասի համար հոգեբաների, ովքեր ներգրավված էին, ոնց որ sense full day աշխատանք էր, առանց բնականաբար վճարի ու այդ կամավոր էր։ Այս առումով աշխատանքը կարծես թե բոլոր տեղերում նույն սկզբունքով էր, մենք այցելում էինք բոլոր զինվորներին, ոչ միայն զինվորների հետ էինք խոսում, այլ նաև ընտանիքի անդամների, ովքեր ներկա էին, այդ պահին այնտեղ էին եւ կարողանում էինք տեսնել։ Պետք է նշեմ, որ այս փուլում, հատկապես պատերազմի փուլում, մեր աշխատանքը մի փոքր տարբերվում էր հոգեթերապևտիկ աշխատանքից տարբեր պատճառներով, համ որ զինվորները հիվանդանոցում են, հիվանդասենյակում մենակ իրենք չեն, այն որ առաջին ոնց որ իրենք չեն դիմել, այլ մենք ենք գնում իրենք այցելության, եւ քանի որ սուր ստրեսի փուլում էին, այնտեղ շատ բաներ չի էլ կարելի կիրառել, պետք էլ չէր, որպեսզի խուսափել ռետրավմատիզացիայից, բայց այդպես էր սկզբունքը, որ բոլոր զինվորներին այցելում էինք մենք ու փորձում էինք տեղում կարիքների գնահատում անել եւ հասկանալ հետագայում ինչ քայլեր են անհրաժեշտ։ Ինչ վերաբերվում է հետագային, այս պաշտպանության նախարարության շրջանակներում բնականաբար Այդ ես տեղյակ չեմ, դա համապատասխան արդեն կառույցի ներկայացուցիչները կարող են ասել։ Կառավարության ջանքերի հետ կապված նույնպես տեղյակ չեմ կարող լինել ամբողջությամբ, բայց ես գիտեմ, որ նախատեսվում է լայնամասշտաբ աշխատանք այս առումով, որպեսզի բոլոր մարդիկ առաջնային կարիք ունեցող մարդիկ հոգեբանական ծառայության աջակցության իրենք ստանան դա։ Այդ թվում ամբողջ հանրապետության մասշտաբով, թե ընթացքում ոնց դա կռեալիզացվի եւ որքանով տեսնենք։ Իսկ ինչպես է խոչընդոտները կպատկերացնում, որ այդ process-ը կունենա թե հենց հոգեբանների համար, թե հենց զինվորների կամ հարազատների կամ բոլոր այլ անձանց, ովքեր որ կօգտվեն այդ հոգեբանական օգնությունից։ Ամենամեծ ու հիմնական խոչընդոտը process-ի տեսանկյունից ես տեսնում եմ իրական մասնագիտացած որակյալ կադրերի սակավությունը։ Բնականաբար թվեր իմանալ չեմ կարող, ասել չեմ կարող, բայց այն որ սակավեն ռեսուրսները մասնագիտական կամ մարդկային, եթե կարելի է այդպես ասել, այ դա է համար 1 խոչընդոտը կամ դժվարությունը։ Ուրիշ դժվարություններ, խոչընդոտներ դժվարանում եմ տեսնել, բայց կան բաներ, դժվարություններ բնականաբար խոչընդոտներ, որոնք կլինեն բխող հենց խնդրի առանձնահատկությունից, որովհետև հատկապես հիմա հետտրավմատիկ ստրեսային խանգարման դրսևորման այս մանիֆեստացիայի փուլում, երբ որ արդեն դա հայտ կդառնա, ոչ բոլորն է, եթե ոչ մեծ մասը, որ կցանկանան, ասենք, դիմել մասնագետին, այսինքն կլինի խուսափողականություն, կլինի իհարկե այդ ամեն ինչի հետ կապված անիմաստության զգացում, կլինի նաև անհուսության, որ այսինքն դիմում է երբեմն կամ եթե չգիտակցել անգամ որ դու նման խնդիր ունես, որտեղ հաճախ թե հնարավոր է որ չգիտակցնել, բայց դա թերևս այսօրվա իրազեկվածության աստիճանը հաշվի առնելով քիչ դրսևորում կունենա, ամեն դեպքում հարազատներն էլ շատ լավ հասկանում են։ Նույնիսկ երբ որ մենք աշխատում էինք հիվանդանոցներում, երբ որ հարազատների հետ էինք խոսում, կային մարդիկ ասում էին որևէ բան տարօրինակ կամ վախենալու կամ չգիտեմ անհանգստացնող ես չեմ նկատել, բայց հասկանում եմ, որ հաստատ պետքա օգնություն։ Մարդիկ գիտակցում են։ Որն է հասարակության կոլեկտիվ դերը պատերազմի մասնակից զինվորների, ինչպես նաև զոհված զինվորների հարազատների հոգեբանական աջակցության գործում։ Ինչպիսի վարքաբանական փոփոխություններ պետք է ցուցաբերենք, որպեսզի մաքսիմալ արագ զինվորները կարողանան վերադառնալ բնականոն կյանքի և վերգտնել իրենց դերը հասարակության մեջ, հատկապես եթե նրանք պատերազմի ընթացքում ձեռք են բերել հաշվանդամություն։ Ես կարող եմ խոսել միայն իմ մասնագիտության տեսանկյունից։ Մյուս հատվածներով կամ բաղադրիչներով բժիշկները պետք է խոսան կամ ռեաբիլիտոլոգները։ Իմ մասնագիտության տեսանկյունից եթե ասեմ, առաջին բանը, որ կարող են անել մարդիկ իրենց շրջապատի իրենց կամ հարազատների համար, դա չփորձել հոգեբանի ֆունկցիան վերցնել իրենց վրա, որտեղ դրանով կարան ավելի վնասեն։ Շատ հաճախ մարդիկ փորձում են խոսեցնել, հարցոփորձ անել, դրանով իսկ հնարավոր է նաև վնասեն, որովհետև էքսպոզիցիայի կամ այդ նմանատիպ տեխնիկաների կիրառություն կա օգեթերապիայի շրջանակներում, բայց պետք է հասկանալ, որ դրա համար կա ժամանակ, միշտ չի եւ հատկապես այն ամենասկզբի փուլերում չի կարելի նման կերպ աշխատել կամ վարվել, եւ երկրորդը պետք է հիշել, որ ամեն դեպքում դա անում է որակավորված մասնագետ, ով գիտի ոնց դա անել։ Տրավմայի մասին խոսելն էլ ունի իր առանձնահատկությունները։ Նախ դրա համար, երկրորդն էլ կա այդպիսի սովորություն, երբեմն երբ մենք փորձում ենք թերագնահատել խնդիրը, դե լավ բան չկա, ոչինչ լավ կլինես, ինքն չհիմնավորված ինչ որ աֆիրմացիաների միջոցով օգնել, սա նույնպես կարող վնասակար լինի, նո նվազագույնը կարող ճղայնացնի մարդուն կամ տպավորություն ստեղծի թերարժևորելու իր խնդիրն ու իր հետ պատահածը։ Դրա համար առաջին բանը, որ կարող են անել, չփորձեն իրենց վերաբերցնել հոգեբանի ֆունկցիան, իսկ հաջորդիվ, եթե իրանք մտածում են, որ ամեն դեպքում իրենց հարազատը ծանոթ ընկերը ունի այդ օգնության կարիքը, խորտալ կամ ուղղորդել նրբանկատորեն կամ ինչպես որ ինչ մտերմության աստիճան որ գտնվում են, համապատասխան մասնագետի մոտ։ Շատ լավ։ Եվ եթե փորձենք ընդհանրապես ամփոփել տարին 2020 թվականը շատ ծանր էր բոլորիս համար, անկախ նրանից, թե մենք ունեցել ենք կորոնավիրուս, չենք ունեցել, որքանով ենք մեզ վրա անձնապես կրել պատերազմի ազդեցությունը, հուզականությունը եւ տագնապը նկատվում է ողջասարակության մեջ։ Ինչ խոր կտակ են քաղաքացիներին, ովքեր իրենց հաճախ թակարդված, հիասթափված կամ դավաճանված են զգում, իբրև նույնիսկ փակուղում, հոգեբանին դիմելուց բացի ինչպես կարող են նրանք մեղմել անհանգստության, տրավմայի կամ սթրեսի ախտանիշները։ Հոգեբանին դիմելուց բացի, գիտեք, առաջին քայլերը գուցե գիտակից լինել, որ դու ունես խնդիր, փորձել, չգիտեմ, մարդիկ անում մեդիտացիա, ինչ խորտ կտակ։ Բնականաբար ինքնախնամքի եւ ինքնօգնության միջոցներ կիրառելով։ Ամենասկզբում նշեցիք իմ գրքերից մեկի մասին, տագնապամարիչի մասին, կամ ամբողջական անվանումը տագնապամարիչ տագնապային խանգարումների հաղթարման ուղեցույց, այդ գիրքը այդ միջոցներից մեկն է նաև, որը նախատեսված է հենց այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են ու ուզում են փորձել իրենց խնդիր ինքնուրույն հաղթարել, կամ նույնիսկ մասնագետի օգնությամբ, այս գիրքը նաև մասնագետների համար էլ կարա օգտակար լինի։ Միայն այս գիրքը չի իհարկե, ուղղակի ցավոք հայերենում է միայն այդ ֆորմատի մեջ միակը, բայց կան ուրիշ լեզուներով, մասնավորապես անգլերեն, շատ self-help տենց այդ ֆորմատի մեջ գրքեր կան, կարող են փորձել մասնագիտական, ոչ շատ pop հոգեբանության գրքերի մասին է խոսքը, այլ այն գիտահեն, հետազոտահեն, ապացուցահեն գրքերի մասին, որոնք գրվում են հասկանալի լեզվով, բայց ոլորտի մասնագետների կողմից, այլ ոչ թե pop psychology-ի շրջանակներում։ Բնականաբար կարող է օգտակար լինել սպորտով զբաղվելը, ֆիզիկական ակտիվությունը, կարող են փորձել օգտվել mindfulness-ի տարաբնույթ տեխնիկաներից, զանազան շնչառական վարժություններից, շատ խորհուրդ են տալիս մասնագետները յոգա, որը նույնպես կարա այս իմ վերը նշածները ներառի եւ mindfulness-ի որոշ տեխնիկաներ եւ շնչառական տեխնիկաներ Թերևս այս քանը կան հաստատ էլի բաներ, որոնք մտքից չեն գալիս կամ ուղղակի հնարավոր չի փոխանցել այս ֆորմատով, բայց հա կարելի է առաջին հերթին փորձել ինքնախնամքով եւ ինքնախնամքով զբաղվել եւ ինքնօգնության միջոցներ փնտրել կամ գոնե փորձել մեկ անգամ այցելելով հոգեբանին, ոչ թերապեյ, բայց գոնե մեկ անգամ այցելել, գնահատելու սեփական հոգեկան առողջության վիճակը եւ ստանալու որոշ կոնսուլտատիվ ինչ-որ ուղղորդումներ, թե որոնք են այդ ինքնախնամքի միջոցները կամ ինքնօգնության մեթոդները, որոնցով անձը կարա ինքնուրույն փորձի խնդիրը լուծել կամ գոնե բարելավել սեփական հոգեկան առողջության վիճակը կամ մակարդակը։ Պահել գոնե կայուն։ Կայուն, հա։ Շնորհակալ եմ զրույցի համար, կարծում եմ բոլոր ունկնդիրները ինչ-որ բան կարող են վերցնել այս զրույցից, փորձել են հետազոտել կամ ռեսուրսները հիմա այնքան շատ են տարբեր լեզուներով, որ բոլորը կարող են իրականում ինչ-որ բան կարդալ, ստանալ կամ սովորել։ Հոգեբանների համայնքին մաղթում եմ հաջողություն եւ համբերություն, որովհետեւ բոլորս ենք հասկանում, որ կարեւոր անելիք ունենք մոտակա տարիների ընթացքում։ Այդ անելիքը ավելի կարեւոր է, որովհետեւ մենք ոչ մեկը չենք ցանկանում փոխանցել այս բեռը, որ մենք մեր վրա գրում ենք մեր երեխաներին։ Հուսանք, որ դա չի լինի։ Հա։